Ժողովուրդ ջան, բարև ձեզ, բարի օր. Այսօր ամսի 13-ն է, սեպտեմբերի 13-ը 2021 թվական, մենք Չուլոշնի ենք, հրապարակի վրա. Ես կերտամ Երևան, ու որոշեցի ճամպեն նգարեմ, քանի որ ես գիտեմ, որ ձեզի համար ցանկացածան կողքի շտուրմանը բանեն է, հուշեք միլիցեքը, կամաց հա միլիցեքը, ինչ ու ինչ ինչ չի կարելի նգարել. Այ աստված ջան, այդտեղ քննարկումներ են, թեժ քննարկումներ են, դե կարելի է, դե չի կարելի, ինչ չի կատարվում. Մենք ասել ենք մի ժամանակի, մի տարի, որ քաղաքն է նկարել, չի կարելի, դեռուլին նկարել, չի կարելի. Մի խոսքով, ժողովուրդ ջան, խոսքով ընկանք իջանք Սայատնովա. Այսօր արևոտ օր էր, բայց տեղ-տեղ անձրև է գցել հետևակի. Ինչ կսի, սուսեցի ճամպեն նգարեմ, էլ ձեզի հետաքրքիր կեղնի անպայման քաղաքը, չնայած եվ 100 անգամ նգարած ճամպեք են, ինչ ունեի ձեզիս էլ, հա, մեր հետևորդներից մեկը կոմենտների մեջ գրել էր, թե կարիք չկա կամ անիմաստ է փողոցների հին անունները հիշատակել, հնարավոր է որ ինքը ճիշտ է իր տարբերակով, որ ով ծնվել է ոչ թե Լեննագան, ապրել է ոչ թե Լեննագան, այլ Գումայրի, Գյումրի, պատերազմ կսել երկրաշարժից հետո, իր համար հին անունները ոչ մի բան ասող երևույթ են, ինչ որ մեզի համար ասենք Ալեքսանդրապոլի փողոցների անունները, բայց մյուս կողմից է մտածենք, որ մարդիկ, որոնք որ կյանք են ապրել Լեննագան, իրանց համար ավելի հոգեհարազատ են հին անունները, մանավանդ այդ մարդիկ, եթե այսօր արտասահմանում են, թազա անունները իրանց ոչ մի բան չի ասի, որովհետև դաժե պոիսկի մեջ իրանք չեն կրնա, իրանց հարազատ փողոցները գտնին. Շատ անգամ մարդիկ խնդրեն կնգարել իրանց մայլեկը, մեն դեպքում երբ որ այդ տեղերը շատ անգամ եմ նգարել, ես հասկնամ գոր իրանց համար ասենք այսօր փողոցների անունները դժվար է, խոսքի այսօր Լևո Մադոյան փողոցը, առաջ Ֆրունզե փողոցն է եղել, մարդը որոնոր երկրաշարժից հետո հեռացել է, ինչ կգրնա հիշյոր դիգետ փողոցն է, դրա համար աշխատինք ես ենենք, որ մեր ակնդիրները անկախ տարիկային ցենզից կրնանան իրանց սիրած տեղերը, իրանց հարազատ մայլերը գտնին, ուրեմն հիշատակենք երկու անունն էլ, եթե հինը գիտենք ու թազը, դե պոեսկի մեջ էլ ես ինչ որ ստացվավ էլի, որովհետև YouTube-ը թույլ չի տա վերնագրի մեջ ջուրիքս քանակությունից ավել տառեր օգտագործել, շատ անգամ կեղնոր տաժե փողոցները հերթականությամբ կսեմ, ես ինչ ես ինչ փողոցները կնգարագրեմ, կուկա կեսը գահացնի բրձնիկը, դրա համար կաշխատին ավելի հագիր ճեղնել, մի խոսքով տեխնիկական պես պրոբլեմներ կան ժողովուրդ ջան, մենք մի Գորկի փողոցով ծրվենք կդեպի մոստ, մենք է նոր է Սմայլերը նգարել էինք մինչև ստեղ, մել նգարենք շարունակություն, այս փողոցի անունը ինչ էր, որ կինոպերատատի փողոցներ,
Leute, ja, mit Sachen ist Paidakin gehasst. Sturmana su shego musailan povos, ne? Didi ta ampagas. Անսպես փոփոխություններ կան, դե աստեղ դե ուղի վրա տուն կսարքեն. Ցախի վրա պայտամիջական կոմբինատների շեկը, ու որի շեկը. Հայաստանում խաչմերուկները խաչմերուկ են, խաչմարից, Լեննականում խաչմերուկ են, խաչմարից, ակստո խաչմերուկի ծրվանք դեպի ծախ, մոստով, պոեզի մոստով, այստանք դեպի Երևան. Երևանյան խճուղի ՄԱՀՄԳ-ը կամերայի մեջ շատ սիրուն տեսարան է երկնքի սպասվեք, բայց ասեմ, որ իրականումը տկանես սիրուն, չէ, երևի գույները կամերայի մեկիչ ավելի ճոխացն ենք, երկնքը կիսախավար է. Ես պահեմ գծերը ձեզի երևի հետաքրքիր չէ, դադար գծերը. Ձեր անոսն է, չէ? Պատկերացնեք կչէ ժողովուրդյան, Լեննականում կա ձեր անոս, Հայաստանում կան որպանոսներ. Բայնակ դու գիտեք, որ Չեչնիա որպանոս ու ծերանոս չկա, որովհետև իրանց համար անընտունելի որ մարդիկ երեխեքին տանին որպանոս կամ ծերանոս ուժելի է, երեխեն հարազատ չունի կամ այդ ծերը, բայց մենք կաբրենք մեր իրականության մեջ, որտեղ որ որպանոսներն ու ծերանոսները օբյեկտիվ իրականություն է. Ես չիտեմ մեր հետևորդների մեջ մարդիկ կան, որ որպանոսներում կամ ծերանոսներում ունին հարազատներ. Ես ոչ մի բանը չեմ կրնասեց, ոչ տատեմ, ոչ արտարացնեմ, ինչեղ կսեն մի տատին, որ չտատվես, բայց բան չի փոխվի, ժողովուրդյան, այս կողմերը հրա ոչ չենք է ավելցի, ոչ ճանապարհ, եղած ճանապարհն էլ ասֆալտած էր առայժմ ամենահետևից անցյալ տարվանից. Եկանք մի գործարան, շինություններ, թափուր շինություններ. Ես չէ պիտի գործարանը
ծառը մեր հիմա։ Այսին 4 օրին մսում։ Հավսարկիս լիչես են պատմության համար թողման է էլի։ Եվ կազն է 270 մայրա բենզինի գին էլ է։ Քաղաքը ես տեղ արդեն համարյա թե ավարտվավ, այս շինությունն է հիշեք գարաժ, այի պոստեր, հեմի բենզին է գրած, այդում է բենզին էլ չկա, ռեգուլյարը 490, պրոմիումը 510, Գյումրի վերջ, բայց ոչ վերջ Գյումրիին, կասկնակիչ է տարբերությունը, այսինքն Գյումրին ստեղ իր սահմանը պրծավ, այս Գյումրին հավերջ է, համաձայն եք ժողովուրդ ջան, շտուրմանը սա վիհարկի, հելա դուք եմ հատամ, հելա կոնկրետացեք, խոսքով սպես էր մեր քաղաքն այսօր, անեն էլ արագած է մեր, սիրուն արագած է, այսել ծեգի տոշկ են, ինչ իղկսեր Ավետ Գիսարյանը, դու արագած Ալմաստվահան, կայծագեղեն թերերի, կակատները դուրեք վրան, տապարագան ամբերի, հաղորջը նմի կսեք ես պացել է էլի, ոտանավոր ներկսիտ է սովետական կրտություն է, ուսար չուզած, ինպես կրտությունի որ ենք ես երկատ պետոնյան, մենք վանիններ է չէ որ մարդիկ, են որը մեր բարեկամներից մեկ երեխուն հարցնեն գտել, մո Սեմ ինչը խոսքիս ենք 25 ամբողջվեցին, կմարած 26 ամբողջվեց, ինչի կրնեն, ու ինքը սենք գորերի միջի լուսավորն է, պատկերացեն եք մնացածը ինչ են են, մենակ կալկուլատը, ես էլ մնացածը չեմ սինուս բանել, իսենք նախնակ երեխեքը դեբիլիզացման են ստադիային են ասեր, շուտով իրանց անուններն է բիչի գրանանքր է, մատները թանակոտ են, հվայրն են, թեն են ստորավդորության տեղ են։ Մեր խոսքով չխորանանք ժողովուրդ ճան, եկանք հասանք միջով կանցնենք է տեսով, թե միջով կանցնենք է սրար են տեսով, ապսոս տեսով, դելավ ան ազատանցի ժողովուրդ ճան, ես էլ ձեր ազատանի մուտքը, սպես էր մեր կաղաքնեսը,